Բարև ձեզ, տիկին Մակունց, մենք ուղիղ եթերում ենք, շատ կարճ հարցազրույց չի բան եմ ճշտում, ինֆորմացիա ենք ճշտում, շրջանառվող տեղեկությունների համաձայն դուք ևս Ազգային ժողովի նախագահի պաշտոնին հավակնողներից եք։ Կա նման ցանկություն, նման տեղեկությունները, որքանով են Մեր քաղաքական թիմում որևէ քննարկում չի եղել պաշտոնների հետ կապված եւ կարծում եմ դեռ ժամանակավրեպ է եւ շատ վաղ է նման քննարկում ունենալ, ընտրությունները կավարտվեն ըստ այդմ։ Շնորհակալ եմ։ Չէ, դուք հավակնում եք, ցանկություն ունեք այդ պաշտոնին։ Ես իմ նպատակների, պլանների, ցանկությունների մասին չեմ ուզում այս պահին կիսվել։ Շնորհակալ եմ։ Որ առաջարկ լինի, կընդունեք։ Ես որևէ կերպ այդ հարցին չեմ ուզում անդրադառնալ։ Շնորհակալություն։ Ալլո։ Ես կողմ Ժողովուրդ մի բրդեք իրար մենակ, սաղը դե կմնկարում եք։ Սպորտսմեններ։ Չէ։ Եղբայր քեզ էլ Բա էլ մի բան արել, դե եթում ենք, չէ, եթում ենք։ Կարելի է երկու հրաշքներ նկարվել ձեր հետ։ Շնորհակալություն։ Չենք տվել, չէ՞։ Դե ո՞նց, հիվանդանոց եք ասել։ Չէ, տնեցիք տուն սա ուշ ենք քնել դրա համար, պարոն Սարգսյան։ Ամեն մեկդ մի կողմ։ Ինձ մասը կսարքում գիշեր ուշ է քնել։ Դու էլ ես կողմ։ Համար թե չէ եղեք հետ գանք։ Okay։ Օհո, всё։ Ապրեք։ Գնացին, բարև ձեզ։